Իհարկե, ቱրիզմի բնակավարում բավականին աջակցել այս տարի։ Իսկ եթե ասեմ, որ ոչ տարածքներում է, որ ավելի շատ զբոսաշրջությունը զարգացած է, դա դեպի Նորավանք, Տաթև, Արենի գործարան հիմնականում այդ ուղությունն է, որը որ բավականին շատ զբոսաշրջիկներ են ունենում, կարելի ասել 100%-ից 98% զբոսաշրջիկները հիմնականում գալիս են Հայաստան Տաթևի վանքը տեսնելու, ճոպանուղին տեսնելու համար։ Իսկ արտագնա տուրիզմի, ներգնա տուրիզմի հետ եթե համեմատություն անցկացնենք, ինչ կասեք, որն է ավելի զարգացած և ինչու է մյուս ավելի թեր զարգացած։ Եթե արտագնայի հետ համեմատենք, իհարկե արտագնա տուրիզմը գրեթե ավելի զարգացած է, ինչի որովհետև հարևան երկրները բավականին ավելի հետաքրքիր են կազմակերպում դուրերը, էքսկուրսիաները, բավականին ավելի հետաքրքիր են կազմակերպում միջոցառումները, այնտեղ դրա համար տարբեր երկրների քաղաքացիներ հիմնականում մեկնում են, օրինակ հենց վերցնենք Եգիպտոսը, ինչի Եգիպտոսի հյուրանոցները բոլորը առաջարկում են ամբողջական փաթեթ, ամբողջական սնունդ, երկկողմանի ավիատոմսեր, հյուրանոցի գիշերակաց և այդ ամենը մատչելի գներով։ Հյուրանոցների տարածքում երբեք քիչ են ձանձրանա, այսինքն ինչ է նշանակում, որ դու ամբողջ օրը կարող ես լինել հյուրանոցում և ոչ մի տեղ անգամ էքսկուրսիայի չգնաս, բայց տարածքում չձանձրանաս, որտեղ կան բավականին շատ լողավազաններ, կան ժամանցը ապահովված է այնտեղ, երեկոյան շոու ծրագրեր, անիմացիաներ, կան ֆիթնես սրահներ, սպա կենտրոններ և ամեն ինչ, այսինքն քաղաքացին եթե գտնվում է արտագնա մեկ որևիցե մի հյուրանոցում, երբեք չի ձանձրանում։ Դրա համար ես կարծում եմ, որ ավելի շատ դրսում տուրիզմը ավելի շատ զարգացած, քան Հայաստանում, բայց փորձում ենք ամեն բան անել, որպեսզի Հայաստանում էլ տուրիզմը զարգանա։ Լրատվամիջոցների հարցազրույցների, այսինքն հետևում էի, թե ինչ արձագանք է լինելու, և հրապարակ օրաթերթից ստացա մեծ արձագանք, զանգահարեցին, ասին, որ շատ մեծ արձագանք կա, սակայն ես չտեսա, որ տեսական գործակալությունները միացան, անգամ ռադիոներում ես հարցազրույց զանգահարում էին և խնդրում էին, որ հարցազրույց տայի, բայց արձագանք ես այդպես էլ չտեսա։ Նրանք չունեն այդ խնդիրը։ Նույն խնդիրը բոլորը ունեն, բայց չգիտեմ ինչի բոլորը վախենում են բարձրաձայներից։ Այսինքն ավիատոմսերի գների։ Ոչ միայն ավիատոմսերը, եկեք բոլորս միասին մտածենք Հայաստանում տուրիզմը զարգացնելու մասին։ Ինչի՞ չէ։ Թեպետ այս տարի շնորհիմ եմ վարչապետի, ես այդպես եմ կարծում, որտեղ ես նկատեցի, որ վարչապետի գալուց հետո տուրիզմը ավելի զարգացավ, երևի դուք էլ դա նկատած կլինեք, ոչ միայն ես, յուրաքանչյուր քաղաքացի այդ տարբերությունը կզգա, թե որքան զբոսաշրջիկ եկավ Հայաստան։ Այսինքն իր աշխատանքը նպաստեց դրան։ Աշխատանքը նպաստեց, իհարկե։ Իհարկե նպաստեց, եթե ես որպես տուրիստական գործակալության աշխատակից դա տեսնում եմ, արդեն աճ նկատեցի, որ զբոսաշրջության ոլորտում աճ նկատեցի, ապա յուրաքանչյուր քաղաքացի այդ աճը կարող է նկատել։